Կողմ 31 դեմ չկա ձեռնպահ չկա որոշումն ընդունվածը շնորհակալություն Արցախի բռնազավ թվաստարածների մասին օրենքի նախագիծը Արցախի խորհրդարանում առաջին ընթերցումն անցավ Եվս մեկ ընթերցում ու օրենք կդառնա համաձայն որի արտասահմանյան ընկերությունները Արցախում կարող են գործունեություն ծավալել միայն Արցախի կառավարության թույլտվությամբ Արցախի տարածքային ամբողջականությունը պետք է վերականգնվի իդեպ որ տարածքներն են համարվում բռնազավթված Բռնազավթված տարածքներին համարվում Ադրբեջանի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով 1, 2 եւ 3 հաստխանիշներով նշված շրջանները համայնքները բնակավարերը ինչպես նաեւ այդ բնակավարերի տարածքում ընդգրկված հողային եւ ջրային ռեսուրսները Արցախի վարչատարածքային բաժանման մասին օրենքը սահմանում է որ 7 շրջան ունի Արցախը Ասկերան, Հադրութ, Մարտակերտ, Մարտունի, Շահումյան Շուշի Քաշաթախ Այսինքն վերջին պատերազմի օրերին ու դրանից հետո հանձնված տարածքների մասին է խոսքը դե օկուպացիա է պահանջում Արցախի խորհրդարանը բռնի տեղահանվածների վերադարձ պատմամշակութային արժեքների պահպանություն Արցախի հանրապետության տարածքների բռնազավթումը օկուպացիան որևէ ազդեցություն չի կարող ունենալ Արցախյան հակամարտության քաղաքակարգավորման ապագա բանակցությունների ընթացքում Արցախի հանրապետության վերջնական կարգավիճակի եւ սահմանների որոշման գործընթացի վրա։ Որոշումը չեն ուշացրել, մի քիչ ուշացրել են, Արցախի արտաքին գործերի նախարարն է ասում։ Բայց ոչինչ։ Հակադարձում է ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը։ Ուշացած կլիներ, եթե չլիներ 2021 թվականի, ինչպես նշեց Արթուր Արմենին, մարտի 1-ի որոշում։ Խոսքը մոտ 1 տարի առաջ դարձյալ խորհրդարանում արված հայտարարության մասին է, թե Ադրբեջանի կողմից Արցախի տարածքների բռնազավթումը որևէ իրավական ազդեցություն չի կարող ունենալ բանակցություններում Արցախի հանրապետության կարգավիճակի ու սահմանների որոշման հարցում։ Շատ կարևոր է նաև, որպեսզի մենք ճիշտ տերմինաբանությունը օգտագործենք եւ միշտ ընդգծենք խոսելով այդ տարածքների մասին, որ նրանք բռնագրաված են։ Փետրվարի 17, ժամը 17։ 17-երի համադրությամբ այս ժամկետը նոր առաջարկներ ներկայացնելու համար է։ Արցախի բռնազավթված տարածքների մասին օրենքի երկրորդ եւ վերջնական քննարկումը փետրվարի 18-ին է։ Արփիս Քեսյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։